Արևմտյան դպրոցի դեպքում էլ սա Բախշյան այգին է։ Բախշյան այգին իհարկե թաղապետարանի կողմից էլ է խնամվում, բայց երբ որ մենք էլ տեսնում ենք, որ այգին կեղտոտ է, անպայման միջամտում ենք մեր սովորողների հետ, գալիս ենք, մաքրում ենք, որպեսզի խնամված լինի։ Մենք տարբեր միջոցառումներ այստեղ իրականացնում ենք։ Խնամում ենք, իհարկե թաղապետարանն էլ է մասնակցում, խնամքներն էլ են մասնակցում, բայց լավ է, որ հանրային տարածքում օգտագործում են թե շենքի բնակիչները։ Եվ մեկ էլ իրեն արդեն Սեբաստացի կենտրոնում առաջարկություն ենք արել, որը ինքը անպատասխան ա թողել, որտեղ զբաղված է։ Պիտի ուսումնասիրի, չէ, այդ առաջարկը բան, դե մենք էլ համբերատար սպասում ենք։ Նարեկ, արավ։ Բարձր։ Եկեք առաջ։ Ցանկապատ, ինչ նպատակով ենք արել կանաչ ցանկապատը։ Որ խոտը չտրորեն։ Խոտերը, խոտերը պաշտպանել։ Խոտերը գիտեք երբ։ Եվ տեսեք ինչ լավ։